sanırım işte. Razı nasıl mı olur Anuş'un geri ha? Razı kapelen kıyımın geri hüytü. Nasıl zirin canım? Mesela minçev çasırsın geri hüytü ya, istediğiniz bu açı mı tepşez gülüm? Լավ չի, որ աղջիկները գլուխները կորցնում են տենց տղերքի համար։ Լսի, Էրիկ, դու կյանքումը ցիրարված կաս։ Դե հա։ Ուրեմն կհասկանաս ինձ, ես հիմա այդ վիճակում եմ։ Ես գիտեմ, քրոջդ աղջիկը համար նվեր պիտի առնես։ Պատկերացնում եմ, ինչքան կուրախանան ձերոնք։ Շնորհակալ եմ։ Սիրուն ատողթս։ Հաբամ, կեզ են Սիրունը։ Դուր տեկա։ Հա, մամ ջան, շատ Սիրունը։ Դու աշխարի ամենալա մաման ես։ Արպին այով եկավ։ Հուբեն էլին, Հուբեն էկավ։ Իրա խոստումը կատարեց։ Սպասի, են կողքին նովա։ Ամարև ձեզ, ես հասմիկին եմ պնտրում, ոնց կարող եմ իրան տեսնել։ �